Եթե խոսում ենք անձնական տվյալների պաշտպանության պրակտիկայի փոփոխության մասին, ապա անցած տարվա մի չափանիշ կարող եմ ընդհանրապես ասել, 2016 թվականին, երբ օրենքը նոր էր ընդունվել, ունեցել էինք 11 վարույթ, 2017 թվականին վարույթները կրկնապատկվել։ Սա նշանակում է, որ արդեն որոշակիորեն բարձրացել են նաև մարդկանց իրավագիտակցությունն ու տեղեկացվությունը անձնական տվյալների պաշտպանության մասին ու սկսել են ավելի շատ դիմել։ Սա էլ մյուս չափանիշն է։ Չէ, ըստ էության դիմողներն են ավելի շատ, որովհետև խախտումները գնալով ավելի են, դաշտ ավելի է կարգավորվում ու խախտումները տարատեսակ ավելի են քչանում, ըստ էության, որ կարգավորման ուժով է դա այդպես լինում, իսկ հիմա արդեն բարձրաձայնողներ ու անհանգստացողներն են ավելի շատ դարձել։ Եթե նախկինում 2016-ի սկզբին մեզ համարարված գործընկեր կազմակերպության կողմից վերլուծության սոցիալական հարցման հիման վրա 50-60% քաղաքացիները հարցված անտարբեր էին կամ իրենց ընդհանրապես հետաքրքիր չէր, թե իրենց անձնական տվյալներն ինչպես են պաշտպանում, հիմա մարդիկ ավելի բծախնդիր են և ավելի ուշադիր իրենց անձնական տվյալների վերաբերյալ ու գիտեն, թե անձնական տվյալների ապօրինի օգտագործումը կամ իրենց հետ առանց իրենց համաձայնության օգտագործումը իրենց հետագա կյանքի վրա ինչպիսի բարձրական ազդեցություն կունենա։ Ինչ վերաբերում է առողջապահության ոլորտում անձնական տվյալներին, նախ նշեմ, որ օրենքում հատուկ կատեգորիայի անձնական տվյալների մեջ է ներառված առողջական վիճակի վերաբերյալ տեղեկությունները, տվյալները անձի հետ կապված, և բացի այդ մենք նաև ունենք այլ օրենսդրական կարգավորումներ այս մասով, նույն բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին։ Օրենքը հստակ նշում է, որ անձի նույնիսկ բժշկական հաստատություն դիմելու փաստը համարվում է բժշկական գաղտնիք ըստ էության, և էլ չենք խոսում նրա մասին, որ հետազոտման, ախտորոշման և մնացած բոլոր պրոցեդուրաները և առհասարակ առողջական վիճակի հետ կապված անձի տվյալները, դրանք համարվում են գաղտնի տեղեկատվություն, և միայն տվյալ անձը կարող է որոշել, թե ինչպես շրջանառվի այդ տեղեկատվությունը, սկսած նրանից, թե արդյոք հանձնվի նախ և առաջ իրեն այդ տեղեկատվությունը, թե ոչ, որտեղ մենք գիտենք, որ առողջապահության ոլորտում նաև այլ խնդիրներ կան, օրինակ այնպիսիք, ինչպիսիք են, որ առողջական վիճակի վերաբերյալ և մասնավորապես որոշ ախտորոշման դեպքերում հենց պացիենտի նույնիսկ չեն էլ ասում, այլ ասում են, չգիտեմ, օրինակ հարազատներին, հարևաններին և մյուսներին, այս խնդրից սկսած, վերջացրած մինչև դրանց թե բուժհաստատության ներսում շրջանառման խնդիրներից և բուժհաստատությունից դուրս արդեն խնդիրների հետ կապված։ Առնվազն մարդիկ պետք է հասկանան, որ իրանց տվյալները աջ ու ձախ տարածելով, իրանք նույնիսկ չեն կարող դիմել իրավապահ մարմիններին շատ դեպքերում, որովհետև նույնիսկ դժվար է գտնել, թե ում են իրենք իրանց տվյալները տվել, օրինակ ես նույն սև ուրբաթը, մեկ էլ ժողովրդը բացահայտեց իր համար սև ուրբաթը այս տարի, հա, և բոլորը սկսեցին առևտրով զբաղվել էլեկտրոնային, ու դրա հետ բնականաբար օգտվում էին ինչ-որ խաբեբաներ, որոնք Facebook-ով գովազդում էին կայքեր, որտեղ շատ մեծ ցեղջեր էին, մարդիկ իրենց քաղաքերի տվյալները արագ-արագ գնում էին, որ շատ էժան ապրանք առնեն, ու փաստացի այդ տվյալները կորան, հիմա գտնելն էլ շատ… Այսինքն գումարները կորան։ Տվյալի հետ գումարը գնաց, այսինքն ձեզ օրինակ, երբ որ տվյալը նաև գումար է, բայց հարցն այն է, որ մարդիկ թերագնահատում են տվյալների ազդեցությունը, պլյուս չեն հասկանում, թե ում են տրամադրում, այդ նույն GetContact ամնավառ օրինակներից մեկն է, որ մարդիկ առաջինը չեն զգում, որ վատ բան են անում, երբ որ իրենց հեռախոսային գրքույկը տրամադրում են երրորդ կողմի, որովհետև դա Հայաստանում շատ նորմալ է համարվում, որ ուրիշի հեռախոսի համարը հեշտ տարածվող բան է, այսինքն երբեք շատ քիչ մարդ կա, օրինակ, երբ որ քո համարը ինչ-որ մեկին պետք է տա, քեզ նախորոք հարցնում ա, կարող եմ քո համարը փոխանցել այնինչի, այդ կուլտուրա… Չկա այդ մշակույթը, հա։ Ու բնականաբար մարդիկ շատ մեծ հավեսով տրամադրում են այդ նույն GetContact-ին իրենց հեռախոսի համարը, որպեսզի տեսնեն ուրիշները ոնց են գրանցված, հետո շատ զարմանում են, որ պարզվա ուրիշներն էլ իրանց են նայում այդ նույն GetContact-ով, հետո սկսում են ազդվել, փորձում են ջնջել, բայց այդ էլ տես չէ, որ ինչ ուզեցար ջնջեցի և այլ։ Դեպքերը անընդհատ փոխվում են, այսինքն իրավիճակը աշխարհում այնքան արագ է փոխվում, հանցագործները, որոնք օգտագործում են անձնական տվյալները, այնքան հմտացել են նոր բաներ հորինելու մեջ, որ այսպես մի բան տաս մարդուն ու ասես այսա, որ կա, չի լինի, որովհետև անընդհատ փոփոխություն են կատարվում, դրա համար առնվազն մարդիկ պետք է գիտակցեն, որ պետք է իրենք անընդհատ կրծվեն։ Մենք հիմա ապրում ենք այն ժամանակներում, որ հնարավոր չի գիտելիքը տալ, ասել էսա
սկսեցի ուսապարկը ու արդեն պատրաստ ես կյանքի, կյանքը անընդհատ փոփոխման մեջ է գտնվում։